մի բան, որ ժամանորին հասարակությանը հետաքրքրում է ամենաշատը։ Նախագիծ, որը մինչ օրս չի իրականացվել և ոչ մի ձևաչափով։ Ֆորտունամարզայինի և Տրոյա Կրեդոյի հերթական տոնական նախագիծը։ Նախագիծ, որը հեռուստաէկրանի առջև կպահի ողջ օրը։ Հետևելու համար պարզապես մնացեք մեր եթերում։ Նորույթ Հայաստանում, Պրոմեթեի, բարձրորակ և մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից։ Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից։ Ձեր գնաց ապրանքի 10%-ը կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար։ Պրոմեթեի, կահույք, որը կխոսի ձեր ճաշակի և ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Մեկ ստղամարդկանց հագուստի խանութ սիրահար շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեկս, ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա ggtaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր ggi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ Trying to make your heart feel like a glove. What it needs is love, love, love. Հասարակական քաղաքական գործիչներ, մարդիկ, ովքեր ամեն տարի ամանորից առաջ շնորհավորում են տոների կապակցությամբ, բայց ամանորին նրանց այդպես էլ չենք տեսնում և չենք իմանում, թե ինչպես են տոնում նոր տարին։ Այս տարի այդ ավանդույթը խախտել են և այժմ պետք է հյուրընկալվենք։ Դիանա, ում բնակարանում։ Պարոն Խալացյանի, Սամվել Խալացյանի հյուրընկալ, բայց ճիշտ ասած ես չգիտեմ, որ դուրն է։ Բայց պետք է թաքենք թերևս այս մեկը։ Իս մի գուցանի։ Դա։ Որտեղ է սանգը։ Սա այն նախաձեռնությունն էր, որը Տրոյա Կրեդոն և Ֆորտունան խոստացել էին, որ ամսի մեկին պետք է բացենք փակագծերը։ Եվ ուզում եք անգամ շնորհավորում ենք տոների կապակցությամբ և պատրաստում ենք հյուրընկալվել դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալացյանի բնակարանում։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր է լինելու։ Հիմա փակագծերի փոխարեն կբացվի դուրը երեկ։ Բայց պատրաստը չունես։ Սա մեկ այդ ուրթակին։ Այդ ձեր Սաղարում Խալացյանի մեր կարգեր։ Մենք ենք ձեր կողն ենք Սամվելը։ Եկեք, այդ երը։
Այլ ալիքների եւ ամիշատ էս նորից ֆորտունա։ Ձեր տիկնոջ մասին մենք շատ-շատ ենք լսել, բայց Այո, ես էլ եմ, բայց որ ես եմ ասել, բայց համեցեք, մենք ձեզ հարցեր ունենք։ Խնդրեմ ես պատրաստ եմ։ Առաջին հարցը հետեւյալն է, սիրով եք պատրաստ այդ դժվարությունները, ես համոզված եմ, որ դուք վերջին շրջանի ավանդույթներին չեք հետևում եւ չեք պատվիրում ուտելիքները եւ պատրաստում եք անձամբ։ Հետաքրքիր է, դժվարությունների միջով ինչպես եք անցնում, հաճույքով թե դա դարձել է պարտականություն։ Հաճույքով մենք փոքրինչ ինչ ասեմ, մեծ հաճույքով, մեծ սիրով եմ պատրաստում, հոգի եմ տնում ամեն ինչի մեջ, ես եմ իմ գերեզկույի հարսիկը, մենք մեծ սիրով ամեն ինչ մենք ինքներս ենք ամեն ինչ պատրաստել, սկսած չարազներից, վերջացած թթուներով, թխվածքներով, ամեն ինչով, չնայած մեր զույգերը մեզ շատ են խանգարում, բայց դա մեզ չի խանգարում, որ ամեն ինչ մենք մեր ձեռքով միշտ արտասանում ենք, որ մայրն ու տատիկը լավ թխեն, արտասանես ես համար, այ արի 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 մի արտասանում ենք, լսենք, ես շատ եմ ուրախանում, որ իմ աղջիկը արտասանում է, դու հնաբար մեզ շոպատար, աղբյուրդ ես չին յուկայտար, դու մոր նման միստուն կանչող, թե մեղմանուշ, թե շարաճող, դու դարերի արհավիրքում, թուր ես դարձել դավթի ձերկում, դարձել վահան պողպադակուր, կշրել անթիվ միզակուսուր, ու տնկելով ելնող շիվել, քայլել ես դու դարերն ի վեր, որքան քայլել, այնքան փայլել, այնքան դարձել, կուր ու անբիծ, և ինչ լավ է հասել ես ինձ. Ապրեն, ապրեն։ Ես ագրել եմ Միշելով Լորենցի պատվական Խաչատրյանը, ցանկին աչքա, ցանկին իմ լավ ընկերներ, Լորենցը գրած լավ բանաստեղծություն։ Պան Խաչատրյան, ինչ ավանդույթ ունեք Ամանորի հետ կապված։ Ընտանեկան տոնը ի վերջո։ Ավանդաբար մենք հավաքում ենք սեղանի շուրջ 12-ս հենց որ խփում է։ Իդեպ ցավոք ասեմ, նայեմ ինչու՞ չէ քննադատաբար։ Նախագահի խոսքից հետո այս տարի հիմնը չհնչեց, դա լավ չի, ինչու պետք է իմ երկրի հիմնը հետ հիմնը չսկսեր հիմնով տարին, սովորաբար երբ որ հիմնը լինում էր, մենք միշտ հոտը գայս կանգնում էինք, դիմավորում էինք նոր տարին, հետո ավարտաբար ես համբուրում եմ մեծից փոքր բոլորին, համբուրվում ենք և խմում ենք նոր տարվա գինաց, այսօր համբուրվեցինք առանց հիմնի ոչինչ, հիմնը մեր սրտերում է։ Շատ լավ, եվ ես ուզում եմ կրկին տիկնոջը հարցողել, այ ամենա մի ուտելիք գուցե խմորեղեն, գուցե մի բան, որ պատրաստում եք պարտադիր ամեն ամեն տարի, այսինքն երբեք ձեր սեղանից չի բացակայում, որն է դա։ Դա ավանդական խոզի բույտն է, որ մենք ինքներս ենք պատրաստում,
Իսկ ներողություն շոգ է խաշած, թե եփած, ինչպես եք գտնում։ Շոգ է խաշած, չէ, մենք չենք եփում։ Մենք դա պատրաստում ենք շոգ է խաշած, ու ինձ թվում է դուք էլ համտես կանեք, ու կտեսնեք, որ շատ համեղ է պատրաստված։ Երկրորդ տեղում որն է, որ կրկին պատրաստում։ Սալատներ, որ սիրում ենք այս տարի դժբախտաբար ժամանակ չունեցանք, որ պատրաստենք մեր ավանդական, այսպես ասած, բայց ոչինչ, մեր զույգերը այս տարի մեզ մի քիչ խանգարեցին։ Եվ ընդհանրապես մենք սիրում ենք ամեն ինչ մենք մեր ձեռքով պատրաստենք ու դրանից հաճույք ենք ստանում եւ ավելի համեր այս թվում է։ Հավատում եք ձմեր պապիկին։ Այո, այս տարի քեզ համար ինչ մեր ձմեր պապիկը։ Շոր գրատախտակ ուղղում։ Բայց քո նամակը դերսերի դա շնորհակալական նամակը նախապես ինքը պատրաստել էր ձմեր պապիկին։ Եկել էր նվերները բերել եւ նամակներ վերցել տարել էր։ Դրա համար է բոլորը բերել։ Այո։ Իմ հարսիկին դուք հարցեր չունեք, դե ինչքան դաժան կեսրար ունի։ Այ, սիրում եք ձեր կեսրոր շատ։ Իսկ ավելի շատ կեսրուի, թե երկուսին հավատ։ Սկանդալ։ Իսկ հետաքրքիր է, ես չիմացել Սամվելին փոքրիկ եւ Սարգսին ինչ է Սարգսին։ Ես երկուսին շատ եմ սիրում։ Եվ ոչ մենակ իրենց, վարդու ուսեր։ Եվ ոչ մենակ այս երեքին, եւ ես 4 տոննի գետ Ռուսաստանում ունեմ իմ երկու աշխմերի։ Այսինքն պապական այն օրնակը դե 7 թորով սեղան նստես, ես այսօր այդ օրնակի տակ եմ։ Դա նույնիսկ ես եմ ցած։ Հրաշալի է։ Իմ մեծ թորնիկն արդեն 20 տարեկան է։ Իսկ 3-րդ կուրսի ուսանողուհի, կարատեի չեմպիոն, միջազգային սպորտի վարպետ։ Ստավրապոլում։ Ինչ եք սպասում 16-ից կանխարը։ Առաջ հերթին խաղաղություն։ Բայց որպեսզի խաղաղություն լինի, մենք պետք է հզոր լինենք։ Հզորությունն է խաղաղություն սահմանում։ Եվ դա ասած որ այդպես ունի։ Մնացածը ձերքի գործ։ Մնացածը իսկապես կկամենան կլինի աշխատատեղ ուզենան կստեղծենք։ Այո։ Կուզենանք շատ լավ ղեկավարներ ունենանք կլինեն։ Ո՞վ է ձեզ առաջին շնորհավորը։ Այ դժվար հարց տվեցիք։ Ո՞վ շնորհավորեց ինձ առաջ։ Արոն, մեր խնամի առաջ։ Հա, իմ հարսիկի այդ է, իմ խնամի Արարատը, Գաբրունդո ծարուն, կամ Արարատ Ասլանյանը։ Իսկ դուք ու՞մ եք առաջին շնորհավորը։ Իմ տատիկի ապոմի առաջ երդի։ Իսկ հետո։ Առաջին, իսկ հետո ու՞մ եմ շնորհավորը չանիշում։ Գիտեք, այդ պահին այնքան զանգեր են ունում, դու ես զանգ տալի, հաղորդագրություններ են գալի։ Եվ ես առիթից օգտվել եմ, ուզում եմ, քանի որ ֆորտունան շատ են նայում, մեր ժողովուրդը մեծ մասը ֆորտունա է նայում։ Կուզենայի ասեմ, հարգելի բարեկամներ, երբ որ դուք հեռախոսով հաղորդագրություն եք ուղարկում, գրեք ձերանունը, ձեր համարը, շատ-շատերը համարով չեն հիշում։ Գախնի երկրպագուհիներն են։ Հա, որովհետև անունը չի գրվում։ Մեկ էլ տենում ես ցանկանի երկասենի։ Այսինչ 718-564-ի շնորհում է գործը։ Դուք լսեցիք ձեր տիկնոջը։ Չէ, չլսեցի։ Իմիջանոց սովորություն եմ ունել, ես կարող եմ չլսել։ Ես տիկնոջը պարտավոր եք լսել։ Ասեց, այս տարիքում է ցանկալի եւ հաճելի։ Այո։ Օ, ես։ Երկրպագուհիներ։ Ես տեղայնական հայրենասիրությամբ չեմ տարապում, ինձ համար թանկ է թե Սիրեսյանցին, թե Քաջարանցին, թե Ապարանցին, թե Ստեփանավանցին, Ալավերցին, Համզաչիմացին, բոլորը, բայց այդուամենայնիվ լինելով արմատներով նշեցի, ես ուզում եմ շեշտել, լորին առանձնահատուկ վնասվար է, լորեցիները առանձնահատուկ մարդիկ են, իրենց բարությամբ, իրենց հումորի զգացողությամբ, իրենց աշխատասիրությամբ, հաշտ ողականությամբ եւ հարգեղած դեպքում անդվզման հզոր ուժով կարողանում են ընդվզել ճշտամու դեմ, վատի դեմ, չարի դեմ,
Եվ ես կուզենայի, որ լորեցին պահպաներ, մաղթում եմ, որ պահպաներ այդ հատկությունները։ Մենք հաղթելու ենք։ Հրաշալի մի ընկեր ունեի, գրչախպար, Ֆրիկս Շաքարյանը, Ալավերդի գերող էր։ Նա ասում էր, այդ է, լորին հաղթիլ։ Ասում էր, դու ասա, չես տնում, որ ուժեր ենք։ Ու սկսում էր թվարկել Հովհաննես Թումանյանից, մինչև վերջին այն աշակերտուին, ով բանաստեղծում էր գրել գիտեր արդեն։ Հիմա թույլ տվեք իմ ընկերոջ ավակ, ընկերոջ խոսքով ասեմ, լորին հաղթիլտի, իսկ որ լորին է հաղթում, նշանակում է ամբողջ հայ ժողովրդի։ Վերջը դա այդպես։ Որտև Սյունեցու հաղթանակը նաև իմն է, որպես մաղթանք ընդհանրապես, իսկ առանձնահատուկ ես կուզենայի, որ մեր զինվորները ողջ առողջ վերադառնան, դա շատ կարևոր է, որդում եք շատ կարևոր է։ Թողնենք, բայց մենք պետք է շտապենք նաև շնորհակալ եմ, որ եկաք։ Նոր տարվա ուրը աշխատելը դա շատ դժվար բան է, ես ես խոսքը։ Բայց նաև շատ հաճելի։ Նաև շատ հաճելի, շատ շնորհակալություն ձեզ։ Ես ուզում եմ ցանկանալ ձեզ անամպ եթեր, շատ շատ հեռուստադիտողներ, հրաշալի ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Իդեպ ձեր ամանորյա հաղորդումները մեր ընտանիքով մեծ հաճույքով դիտեցինք։ Եվ ուստում եմ դշարունակելու ենք միջև ամսի 13-ը ամանորյա։ Բարտանանք, իրոք հաջողախոսություն չհամարեք, շատ բարձրատար հաղորդումներ եք տալիս դուք։ Ես դա միշտ նկատել ու ասել եմ։ Շնորհակալ եմ, որ մեր ժամանցը այդպես կազմակերպում ենք։ Սոհրաբար նախկինում ինչպես էր, պետք է տոնս առնեիր, գնայիր, նստեիր դահլիճում, որ ժամանցի ժամանակ ուրախանայիր, կամ քո էսթետիկական, գեղագիտական վայելքը զգայիր։ Այսօր մենք նստած տանը ձեր շնորհիվ այդ վայելքը զգում ենք։ Շնորհակալություն, աստված ձեզ հետ։ Մենք շատ հաճելի։ Անչափ շնորհակալ ենք ձեզ։ Մենք հարգելի հեռուստադիտողներ, մենք մեր նկարահանումները ավարտում ենք դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալացյանի բնակարանում, իսկ առաջընկալները դեռ շարունակվում են, մնացեք մեզ հետ։ Այսօր հունվարի 1-ն է, 2016 թվականի առաջին օրը։ Իսկ թե ուր ենք գնալու, սպասեք։ Նորույթ Հայաստանում, Պրոմեթեի, բարձրորակ և մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից։ Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից։ Ձեր գնաց ապրանքի 10%-ը կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար։ Պրոմեթեի, կահույք, որը կխոսի ձեր ճաշակի և ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Մեկ տղամարդկանց հագուստի խանութիրը շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեկս, ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա gigitaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր Gigi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ What it needs is